եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հասարականության հետ կապերի մասնի մարսպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Թողարկումն սկսում ենք այսօր տեղի ունեցած մարսպետանի աշխատակազմի նիստի մանրամասներով, որ ներկայացնում է Սարգիս Գոգորյանը։ Աշխատանքային խորհրդակցությունը սկսված է եւ նախ երկու կարևոր հարց լորում արսպետ Արթուրն Ալբանդյանը տեղեկացրեց, որ ըստ վարչական ստուգումների մասին Հանրապետության նախագահի հրամանագրի մարզերում վարչական ստուգումներն այսուհետ կանցկացվեն առավել ընդգրկուն հարցաշարերով, ընդգրկելով մի շարք ոլորտներ։ Այս կապակցությամբ վարչական ստուգումների իրականացնող մարզային հանձնաժողովի կազմը անհրաժեշտ կլինի համալրել նոր անդամներով։ Մարզպետը կարևորեց ստուգումների անցկացումն այս սկզբունքով, նշելով, որ այս կերպ հսկողությունն առավել կազմակերպված կիրականացվի։ Մարզպետի հանձնարարությամբ վարչական ստուգումների արդյունքները կքննարկվեն համայնքների ղեկավարների, ավականու և փոխմարզպետների մասնակցությամբ։ Պատճառները վերականգնում, որ համայնքի ղեկավարը հաջորդ անգամ նման թերություններ չբերկեն, կամ նման խախտումներ։ Սա ինձ համար ամենակարևոր պահանջնա ձեզ համար։ Ակտը կազմվեց առանց համայնքի ղեկավարի ներկայությամբ քննարկելու որևէ ընթացք չէր տալիս։ Երկրորդ հարցը, որին կրկին հատուկ անդրադարձավ մարզի ղեկավարը, վերաբերվում էր մարզի երիտասարդներին։ Կառավարության որոշումը կա առաջիկայում մարզպետարանին կից կստեղծվեն երիտասարդական խորհուրդներ, որում կընդգրկվի 16-ից 30 տարեկան 25 երիտասարդ։ Խորհրդի կազմը կընտրվի մրցույթային կարգով։ Նալբանդյանը տեղեկացրեց, որ մրցույթի անցկացման հայտարարությունն առավել ընդգրկուն կտեղադրվի մարզպետարանի պաշտոնական lorry.gov.am կայքեջում։ Գործընթացի կազմակերպման հետ կապված հնչեցին մի շարք հանձնարարականներ։ Չենք ստեղծում ստեղծելու համար, էլ ու ուղարկենք։ Բնականաբար այն ինչ կառնադրության մեջ կա, մենք կետերով պետք է առաջնորդվենք և պարբերաբար մեր երիտասարդական խորհրդի հետ հանդիպենք, նաև լսենք նրանց առաջարկությունները, կարծիքները, և ես համոզված եմ, որ երիտասարդները շատ ավելի խելացի բաներ կհուշեն, քան մենք պատկերացնում ենք։ Եվ ինչ աշխատանքային խորհրդակցություն առանց սեփական եկամուտների հավաքագրման մասին խոսելու, վիճակը կրկին գոհացուցիչ չէ։ Փետրվարի 14-ի դրությամբ սեփական եկամուտների կատարողականը պլանի դիմաց կազմել է 45%, գույքահարկի կատարողականը 54%, հողի հարկինը 36%։ Այս ցուցանիշները մեղմ ասած անընդունելի են, ասում է Արթուր Նալբանդյանը։ Հանձնարարական փոխմարզպետներին պետք է ամենօրյա աշխատանք տանել, ավելացնում է մարզի ղեկավարը։ Խորհրդակցության ընթացքում նշվեց նաև, որ մինչև մարտի 10-ը կդադարեն գործել Տաշիրի, Թումանյանի և Սպիտակի գանձապետարանները, և այդուհետ անհրաժեշտ փաստաթղթաշրջանառությունը հարկ կլինի իրականացնել բացառապես էլեկտրոնային տարբերակով։ Խնդիրներից խուսափելու համար մարզպետը իր տեղակալներին ու ֆինանսական և սոցիալ-տնտեսական վարչությանը հանձնարարեց հանդիպումներ կազմակերպել տարածաշրջաններում համայնքների ղեկավարներին և համապատասխան աշխատակիցներին մեթոդական ցուցումներ տալու նպատակով։ Սարգիս Գոգորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Փետրվարի 14-ին Վանաձորի Էդուարդ Կզարթումյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում տեղի ունեցավ Լոռու մարզխորհրդի ընդլայնված նիստ։ Օրակարգում մեկ հարց էր Լոռու մարզպետի 2013 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Նիստի ներկային գուգարած թեմի առաջնորդ Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, գործադիր իշխանության մարզային կառույցների ղեկավարներ, մարզային ենթակայության հիմնարկների համայնքների ղեկավարների, մարզպետանի աշխատակիցներ, համայնքային ենթակայության հիմնարկների, բիզնեսի հասարակական կազմակերպությունների, զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ, մտավորականներ եւ այլոք։ Սարգիս Գոգորյանը նույնպես ներկա եղել մարզի ղեկավարի հաշվետվությանը։ Լոռի ժամանցի կենտրոնից Կզարթումյանի անվան երաժշտական դպրոց մարզխորհրդի նիստից առաջ իր առանցումը, արդյոք բոլորը գիտեն, որ նիստի վայրը փոխվել է թե ոչ։ Պարզվեց, գիտեն, բոլորը տեղում են ու անսովոր ժխորին փոխարինում է քարի լռությունը, ժամանել է մարզի գլխավոր պաշտոնյան։ Արթուր Նալբանդյանը մտահոգ է, բոլորը գործից կտրվել են ու ժամանակի խնդիր ունեն, իսկ կարճ ժամանակը քիչ է մի ամբողջ տարվա ընթացքում կատարվածը ներկայացնելու համար, առավել ևս, որ 2013-ը բուրըն աշխատանքային տարի է եղել, բայց մտահոգվելով գործը գլուխ չի գա, նախ սկսել է պետք։ Այդպես էլ եղավ։ Արթուր Նալբանդյանը ոլորտ առ ոլորտ ներկայացրեց հաշվետու ժամանակահատվածում կատարված աշխատանքները, խոսեց ձեռք բերումներից ու բաց թողումներից։ Մարզի ղեկավարը արձանագրում է 2013-ը գրեթե բոլոր ոլորտների համար դրական տեղաշարժի տարի է եղել, գլխավորապես գյուղատնտեսության ոլորտը առանձնացավ։ Համեմատության համար պետք է նշել, որ միայն հացահատիկի բերքը 2012-ի հետ համեմատած 13-ին ավել է եղել 15,400 տոննայով, բայց եղել են նաև ոլորտներ, որտեղ այս կամ այն պատճառով ձեռքբերումները քիչ են եղել, օրինակ շինարարության ոլորտը։ Այս դեպքում թեև աշխատանքներ կատարվել են, բայց բանվորական ուժի ներգրավված
հավատացության ցուցանիշը զիջել է անգամ 2005 թվականի ցուցանիշներին, որն էլ իր հերթին նպաստել է սոցիալական առանցայինել վատ վիճակի վատ տարածմանը։ Պատճառը հիմնականում պարզ է՝ Գլենդել Հիլզը 2013-ին մեր մարզում գրեթե գործունեություն չծավալեց, 2014 այս առումով այլ բան է խոստանում։ Քանի որ 2014 թվականը նոր է սկսվել եւ մենք որոշակի աշխատանքներ իհարկե ունենք նախատեսված, ես համոզված եմ, որ 2013-ի ցուցանիշները 14-ին անպայման կգերազանցենք։ Արդյունաբերության ոլորտում եւս դրական տեղաշարժ չի նկատվել այս դեպքում, եւս պարզեն պատճառները։ Նախ հաշվետու ժամանակահատվածում գրեթե չաշխատեց Վանաձորի քիմիական գործարանը, հետո էլ միջազգային շուկայում թանկարժեք մետաղների գնները նվազեցին։ Հանկ արդյունաբերողները թեև նույն աշխատանքն են կատարել, բայց դրական տեղաշարժ արձանագրել չհաջողվեց։ Վանաձորի այդ հսկա գործարանը Քիմպրոմ այս պահի դրությամբ իր հզորությամբ չի աշխատում, ընդամենը փոքրիկ արտադրամասեր են գործում, դրա համար ամբողջ բեռը ընկած է SCP ընկերության վրա, բայց ես համոզված եմ, որ այս տարի նաև մեր ցուցանիշները կբարելավեն արդյունաբերության առումով, հատկապես հանք արդյունաբերության առումով, որովհետև թեղուտ ընկերությունը պատրաստվում է 2014 թվականի երկրորդ կիսամյակին հանքը շահագործել։ Հիմնակարդությունը այս դեպքում պետական բազմաթիվ ծրագրերը ոչնչով չկարողացան դպրոցներում ավելացնել աշակերտների թիվը։ 2013 այս առումով անհաջող էր, եթե 12-13 ուսումնական տարում մարզի դպրոցներում աշակերտների թիվը եղել է 25771, ապա 13-14 ուսումնական տարին շարունակվում է ու կրթություն է ստանում ընդամենը 24861 աշակերտ։ Իդեպ 2003-2004 ուսումնական տարում աշակերտների թիվը մեր մարզում եղել է 46138։ Խոսել միայն խնդիրներից ու անտեսել հաջողությունները անկախ ամեն ինչից չի ստացվում։ Մարզպետ անդրադառնալով Զորակոչին իլուր բոլորի հայտարարեց, որ Վանաձորի զինկոմիսարիատը հանրապետությունում լավագույնն է ճանաչվել։ 2013-ը հաջող տարի էր նաև Լոռու մարզպետարանի պաշտոնական կայքեջի համար, այն որպես պաշտոնական կայքեջ զբաղեցնում է 4-րդ տեղը։ Lorry.gov.am-ին զիջում են անգամ մի շարք նախարարությունների կայքեր։ Մի խոսքով, իր բոլոր լավ և վատ կողմերով ու անկախ ամեն ինչից 2013-ը անցյալում է, արդեն պետք է մտածել այս տարվա ձեռբերումների մասին։ Կան նաև լուրջ սոցիալական խնդիրներ, որը պետք է կարողանանք հաղթահարել 14 թվականին։ Այս տարվա համար գլխավոր անելիքը մնում է անփոփոխ, պետք է զարգացնել փոքր ու միջին բիզնեսը։ Մարզի ղեկավարը օրինակներով է խոսում, եղել է մարսելում ու զարմացել։ Քաղաքի 80% աշխատողները ներգրավված են փոքր ու միջին բիզնեսում ու հաջողություններ ունեն թե անհատները և թե կազմակերպությունները։ Ինչու այդ փորձը չկիրառել մեր մարզում։ Այնպես որ Նալբանդյանը հիշեցնում է, մարզպետարանը բոլոր նախաձեռնությունների կողքին է և պատրաստ է աջակցել։ Այսպես 1:20 խոսեց միայն մարզպետը և հասցրեց խոսել միայն խիստ կարևորների մասին։ Վերջում մարզի ղեկավարը հաջող տարի մաղթեց բոլորին։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահվազյան, Մարզպետարանի ժամ։ Փետրվարի 13-ին Լոռու մարզպետարանում տեղի ունեցավ արտակարգ իրավիճակների Լոռու մարզային հանձնաժողովի արտահերթ նիստը, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետար Թուրն Ալբանդյանը։ Նիստի հրավիրման նպատակը փետրվարի 3-ին տեղի ունեցած գազատարի վթարի հետևանքով մարզկենտրոնում ստեղծված արտակարգ իրավիճակի վերլուծություններ։ Արթուր Նալբանդյանի պահանջով Լոռու ԳԳՄ հայելեկտրացանցեր ընկերության, ԹԵՊԵՏ մասնաճյուղի Լոռու ջերմուկոյուղի ընկերության, արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային փրկարարական վարչության պատասխանատուները, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը զեկուցեցին այդ և հետագա օրերին կատարված վթարաբերական նողական աշխատանքների մասին։ Նշեցին, որ համապատասխան կառույցները զորու գիշեր աշխատանքներ են տարել վթարներ նոր առաջ վերականգնելու համար։ Արթուր Նալբանդյանը կարևորեց գազի, էլեկտրաէներգիայի և ջրամատակարարման այլ ընտրանքային միջոցների առկայությունը, հատկապես կենսական նշանակության օբյեկտներում։ Կատարվածից պետք է դասեր քաղել, քննարկել այլ ընտրանքային տարբերակների ներդրման հնարավորությունները, լուրջ ջանքեր գործադրել ենթակառուցվածքները բարձր պատրաստականության բերելու համար, որպեսզի հնարավոր արտակարգ իրավիճակների դեպքում նմանատիպ փաստի առջև չկանգնենք։ Մեր առաջնային խնդիրը նման դեպքերը կանխելն է, իսկ հնարավոր դեպքերի ժամանակ համախմբված գործելը, ասաց մարզի ղեկավարը։ Արթուր Նալբանդյանը գնահատանքի խոսք հայտնեց վթարաբերական նողական աշխատանքներ իրականացրած բոլոր մասնագետներին, վստահեցնելով, որ նրանք կխրախուսվեն մարզպետի կողմից։ Եթերում մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։
Անցնող շաբաթ աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Գերիցյանը։ Նա Լոռու մարզպետարանում քննարկում անցկացրեց մարզպետ Արթուր Ալբանյանի, մարզի քաղաքային համայնքների ղեկավարների, արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզի փրկարարական վարչության աշխատակիցների մասնակցությամբ։ Նախարարը տեղեկացրեց, որ առաջիկայում Վանաձորում կգործի ճգնաժամային կառավարման կենտրոն, հագեցած ժամանակակից սարքավորումներով, որը կհամակարգի մարզում տեղի ունեցող արտակարգ դեպքերի արձագանքման աշխատանքները։ Կենտրոնի ստեղծումը նաև նոր աշխատատեղերի խնդիր կլուծի, աշխատանքի կընդունվեր նաև հաշմանդամություն ունեցող անձինք։ Այն տեղակայված կլինի Լոռու Փամբակ երկրագիտական թանգարանի նախկին տարածքում, որն արտակարգ իրավիճակների նախարարությանն է տրամադրվել Վանաձորի ավականու որոշմամբ։ Արմեն Երիցյանի տեղեկացմամբ հանրապետության նախագահը մեծ կարևորություն է տալիս 911 ծառայության զարգացմանը։ Սարգիս Գոքորյանն է ներկայացնում այս հիմնարամասները։ Վանաձոր համայնքի ավականու որոշմամբ տարածք է տրամադրվել արտակարգ իրավիճակների նախարարությանը, որը առաջիկայում կծառայի որպես ճգնաժամային կառավարման կենտրոն։ Տարածքին ծանոթանալու ոլորտի աշխատակիցների ու նրանց աջակիցների հետ հանդիպելու նպատակով էլ նախարար Երիցյանը Լոռու մարզում էր։ Վերջինս նա խորհրդակցություն անցկացրեց Լոռու մարզպետարանում, և մինչ կքննարկվեին առկա խնդիրները, Արմեն Երիցյանը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին հանձնեց արտակարգ իրավիճակների նախարարության տարբերանշանը, նշելով, որ մարզպետարանը մշտապես հետևողական է և աջակցում է Լոռու մարզային փրկարարական վարչությանը։ Հետո արդեն խոսվեց խնդիրներից, նիստին ներկա քաղաքապետերը բարձրացրին խնդիրներ, որոնք վերաբերում էին բնապահպանությանը, թունավոր թափոնների վնասազերծմանը, մարզի սողանքավտանգ գոտիներին, գետերի հուների մաքրմանը, ամենագնաց մեքենաների տրամադրմանը։ Նախարարն անմիջապես հանձնարարականներ հնչեցրեց, խոստանալով հետամուտ լինել բարձրացված խնդիրների լուծմանը։ Խոսելով արտակարգ իրավիճակների նախարարությանը տրամադրված տարածքի մասին, Երիցյանը նշեց, որ այն բավականին հաջող է ընտրված, հիշեցնենք այն Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանի նախ տարածքն է։ Այստեղ գտնում եմ, որ շատ հարմար է, և այստեղ նաև հարմար է նրա համար, որ նաև մեր սայլակավոր հաշմանդամները, որ կընդունենք աշխատանք, իրենց համար էլ շատ հեշտ կլինի։ Խորհրդակցությունից հետո նախարար Երիցյանը եղավ նաև ճգնաժամային կառավարման կենտրոնի տարածքում, որը հագեցած կլինի ժամանակակից սարքավորումներով կհամակարգի մարզում տեղի ունեցող արտակարգ դեպքերի արձագանքման աշխատանքները։ Ճգնաժամային կառավարման կենտրոնի ստեղծումը նաև նոր աշխատատեղերի խնդիր կլուծի։ Կարծում եմ, մինչև 2014 թվականի վերջ կավարտենք ամենը։ Երիցյանը տեղեկացրեց նաև, որ Ստեփանավանի օդանավակայանը, որը տարիներ շարունակ անգործության է մատնված եղել, հանձնվել է արտակարգ իրավիճակների նախարարության տնօրինությանը, և այժմ այնտեղ շինարարական լուրջ աշխատանքներ են իրականացվում։ Օդանավակայանի գործարկումը լուրջ դերակատարություն կարող է ունենալ տարածաշրջանի համար արտակարգ դեպքերի արագ արձագանքման առումով։ Ավարտելով, որ արտակարգ իրավիճակների նախարարը նաև խրախուսեց Լոռու մարզային փրկարարական վարչության պետին և այլ աշխատակիցների։ Սարգիս Գոքորյան, Արմեն Շահբազյան, մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն անցյալ շաբաթ անցկացրեց ընդունելություն։ Քաղաքացիներին հիմնավոր ու սպառիչ պատասխաններ տալու նպատակով ներկային նաև մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայաձյանը, առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, այլ ստորաբաժանումների ղեկավարներ ու մասնագետներ։ Սոցիալական աջակցություն տրամադրելու բնակարանային ավանդների փոխհատուցման անվճար բուժօգնության աշխատանքի տեղավորման հարցերով մարզպետին դիմեցին շուրջ 1 տասնյակ քաղաքացիներ Վանաձորից և Գուգարքի տարածաշրջանի համայնքներից։ Լոռու մարզպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության ենթակայությամբ գործում են 151 դպրոցներ, այս դպրոցներից 4-ում առաջիկայում կանցկացվեն տնօրենների մրցույթներ։ Վանաձորի թիվ 24 դպրոցում փետրվարի վերջին սպասվում է ընտրություն, լրացել է դպրոցի տնորենի պայմանագրի ժամկետը։ Տնորենը ընտրվելուց հետո մարզպետը նրա հետ 5 տարով է պայմանագիր կնքում, և 5 տարի ավարտվելուց հետո նորից մրցույթ է հայտարարվում, և այդ մրցույթին մասնակցելու իրավունք ունենում են այն անձինք, ովքեր ունեն տնորեն աշխատելու իրավունքի հավաստագիր։ Մարտ ամսին տնորենի ընտրություն կլինի Ստեփանավանի տարածաշրջանի Ագարակ և Թումանյանի տարածաշրջանի Քարինչ համայնքի դպրոցներում, սպասվում է նաև Սպիտակի 3-րդ հիմնական դպրոցում։ Տնորենների աշխատանքի անցնելու այս եղանակը ևս կրթական բարեփոխումների արդյունք է, ասում է Մինա Սայաձյանը, և ամբողջ աշխարհում ընդունված կարգ է, որ ՊՕԱԿ-ների տնորենները ընտրվում են մրցութային եղանակով։ Խորհուրդներն են այստեղ հիմնական դերակատարը, և շատ մեծ պատասխանատվություն է սրանով դրվում խորհուրդների վրա, հենց ձեր նշած օբյեկտիվ մրցույթ կազմակերպելու իմաստով, որովհետև մի բան է, երբ ասենք տնորենի պաշտոնի համար հավակնում է մի մարդ, բայց մեկ այլ իրավիճակ է ստեղծվում, երբ մի տեղի համար, պաշտոնի համար հավակնում են
մի քանի մարդիկ։ Լոռու մարզպետի կողմից վարչությունն ունի հստակ հանձնարարական, պետք է բացառել խորհուրդների կողմից ընտրական գործընթացի ժամանակ խախտման դեպքերը, ինչպես նաև բացառվի խորհուրդների վրա որևէ ճնշումը, ասենք համայնքի ղեկավարի կամ որևէ պաշտոնյայի կողմից, ասում է Մինա Սայեդյանը։ Նույն սկզբունքով է կայանում նաև դպրոցներում թափուր հաստիկների համալրումը։ Եթե մարզում դպրոցի տնօրենի ընտրություններ կայանում են հազվադեպ, ապա ամենօր ուսուցիչների մրցույթներ են կազմակերպվում մարզի դպրոցներում։ Իսկ վերջին շրջանում նկատվում է, որ դպրոցներում էլ փորձում են աշխատանքի ընդունել որակյալ ու բանիմաց մասնագետների, սա էլ իր պատճառներն ունի։ Ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ լավ մանկավարժի պարագայով աշակերտների հոսք է այդ դպրոց։ Բնականաբար ավելանում է, և դպրոցները իրենք պետք է շահագրգռված լինեն, և դա ես նկատում եմ, արժանի մարդը պետք է մրցույթում հաղթող ճանաչվի։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Լոռու մարզպետարանի աշխատակազմը մարզպետ Արթուր Ալբանդյանի պահանջով փորձում է աշխատանքային սովորական նորմ դարձնել թափանցիկ աշխատելաոճը։ Նույն պահանջը ներկայացվում է նաև մարզի համայնքների ղեկավարներին։ Գլխավոր պահանջներից մեկն էլ կատարված աշխատանքների մասին տեղեկատվության ներկայացումն է հանրությանը։ Մարզպետն անձամբ ներկա է գտնվում քաղաքային համայնքների ղեկավարների տարեկան հաշվետվություններին, հանդես գալիս նկատառումներով։ Մարզի ղեկավարի հանձնարարականով փոխմարզպետները նույնպես այցելում են համայնքներ, մասնակցում հաշվետվությունների ներկայացմանը։ Փետրվարի 11-ին և 13-ին Լերմոնտովո, Ֆիոլետովո, Մարգահովիտ, Քարաձոր, Բուրսալի համայնքներում եղան փոխմարզպետ Վանիկ Ասատրյանը և մարզպետարանի տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմինների հարցերով արդյության պետ Դավիթ Մանուչարյանը, իսկ փոխմարզպետ Տիգրան Բադոյանը փետրվարի 12-ին այցելեց Սարչապետ և Նորասեն համայնքներ։ Հիշյալ համայնքների ղեկավարների հաշվետվությունների ներկա են նաև ավականի և համայնքների ակտիվ բնակիչները։ Համայնքների ղեկավարների հաշվետվությունները գնահատվել են բավարար։ Համայնքապետերի հաշվետվությունների ավարտին մարզպետարանի ժամը հանդես կգա ծավալուն վերլուծությամբ։ Եթերում մարզպետարանի ժամն է և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Փետրվարի 11-ին Վանաձորի քաղաքապետարանը համայնքի ավական ու արտահերտ նիստ էր հրավիրել, թեև նիստի մասին նախապես տեղեկատվություն չէր տարածվել քաղաքապետարանի պաշտոնական կայքեջով, սակայն քաղաքապետի աշխատակազմի քարտուղար Գագիկ Սիմոնյանն այլ բան էր հավաստում։ Այս ուհանդերձ տեղական լրատվամիջոցները պարտաճանաչ ներկայացել էին ավական ու արտահերտ նիստին։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանն առաջարկել է մասնակիցներին քվեարկության դնել նիստի դրմփակ լինելու հարցը։ Արդյունքում 2/3 կողմ արտահայտվեց առաջարկին, միայն 2 ավական ու անդամ Արամ Խաչատրյանը և Խորեն Վարդանյանը մնացել են ձեռնպա։ Լրատվամիջոցները ստիպված լքել են նիստերի դահլիճը, դռների ետևում սպասելով քննարկման արդյունքներին։ Ավականին քննարկել է օրակարգում ընդգրկված ընդամենը 1 հարց, այն է Տիգրան Մեծ Պողոտայի վրա կառուցվող էլիտար շենքում բնակարան է հատկացվելու 12 անապահով ընտանիքների, թե ոչ։ Նրանցից մեկը հրաժարվելով իրեն տրամադրվող բնակարանից դիմել է դատարան, փոխարենը պահանջելով գումարը։ Լոռու մարզի առաջին Աջանի դատարան էլ բավարարելով այս քաղաքացու հայցը վճռել է բնակարանի փոխարեն նրան տրամադրել 38,000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Թե ինչ որոշեց ավականու խորհուրդը, այդպես էլ հայտնի չդարձավ։ Համապատասխան որոշում ավականու անդամների ստորագրելուց հետո միայն հասանելի կլինի բոլորին։ Պետք է հասկանալ, որ երբեմն լինում են, բորբոքում են կրքերը, երբեմն մենք փորձում ենք, խոսում ենք տարբեր բաներ, որոնք կրկնում են ունենան տարբեր ենթատեքստեր, այսինքն կլինի միգուցե ընկալման խնդիր կամ լրագրողի մեկնաբանման հետևանքով միգուցե այլ ենթատեքստեր տան այս հարցում։ Հաղ չի արել, հաղ արել նրա համար, որպեսզի քննարկման ժամանակ որոշակի ինֆորմացիաներ այն մարդիկ, ովքեր ուզում են մեր համայնքի վատը, չտեղեկացվի։ Հասկացա՞։ Այսինքն կարող է, որ քննարկման ժամանակ մի հատ ինֆորմացիա լիներ, որ հակառակ կողմը, ովքեր որ խնդիրներ են առաջացել մեր համայնային դեպս համայնքի բյուջեի համար, չօգտվեն այդ հնարավորության հնարավորությունից։ Անցնող շաբաթ Ալավերդու քաղաքապետարանի նիստերի դահլիճում էին հավաքվել քաղաքի բնակչագործման տեղամասերի պետերը, ավականու անդամներ, քաղաքապետարանի տարբեր ստորաբաժանումների ղեկավարներ, որոնք Ալավերդու քաղաքապետի ու փոխքաղաքապետի հետ միասին քննարկեցին բնակչագործման տեղամասերում իրավական ու կառուցվածքային փոփոխությունների հարցը։ Անկախության տարիներից ի վեր բնակարանային տնտեսության սպասարկումը լուրջ խնդիր է դարձել քաղաքային համայնքներում։ Պետական ֆինանսավորման դադարեցումից հետո նախ տասնյակ խնդիրներ կուտակվեցին ոլորտում՝ քայքայված տանիքներ ու սկամուտքեր, կիսապտած ջրամատակարարման խողովակներ ու գոյուղագծեր, ավերված բակեր։ Վերջին տարիներին թեպետ զգալի աշխատանքներ են կատարվում այդ ուղղությամբ, այնուամենայնիվ բնակիչներ դժվարությամբ են վճարում վարձերը, ինչը բացասական է ազդում սպասարկման որակի վրա։
Alaverdi քաղաքի երկու բնակ շահագործման տեղամասերը այսօր 183 բազմաբնակարան շենք են սպասարկում։ Երկու տեղամասերը միասին տարեկան հավաքագրում են 20 միլիոն դրամ վարձավճար։ Այս միջոցներով անհնար է դառնում տեղամասերի աշխատանքը։ Եթե այդ թիվը բաժանում ենք շենքերի քանակին, այնուհետև դել բաժանում ենք ամիսներին, 12 ամիս, ստացվում է, որ ամեն շենքի համար հավաքագրվում է ամսական ծախսերի հոգալու համար 9100 դրամ։ Ակնհայտ է, որ այդ 9100 դրամը նույնիսկ աշխատողի աշխատավարձի, որովհետև երկու բնակ շահագործման տեղամասով, եթե 10 աշխատող էլ ունենան, օրական ամեկին 1000 դրամ էլ չես կարող վճարել, ուր մնաց թե նյութական ծախսեր իրականացնես։ Վերջին 10 օրվա ընթացքում քաղաքի թիվ 1 բնակ շահագործման տեղամասը ստացել է 17 գոյուղատարի վթարի և 24 ջրատար խողովակի վթարի վերացման կանչ, իսկ Սարահար թաղամասում վթարներն ավելի շատ են։ Ֆինանսական խնդիրներով լինի թե մասնագետների պակասով, միևնույնն է, բազմաբնակարան շենքերը պահպանել է, պետք ասում է բնակ շահագործման տեղամասերի համակարգը կոորդինացնող մասնագետ Սավեն Շահմուրադյանը։ 1993 թվականին ընդունված որոշման համաձայն 1 քառակուսի մետր բնակելի տարածքի համար բնակիչը վճարում է ընդամենը 10 դրամ։ Այնինչ հանրապետության և մարզի շատ քաղաքային համայնքներում վաղուց արդեն գումար գանձվում է ոչ միայն բնակ մակերեսի, այլ բնակարանի ընդհանուր մակերեսի համար։ Բացի այդ, ըստ բազմաբնակարան շենքերի կառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կան լիազորություններ, որոնք տեղամասերը պարտավոր են կատարել, իսկ բնակիչները պարտավոր են վճարել դրա դիմաց։ Ընդհանուր բաժնային սեփականության յուրաքանչյուր սեփականատեր պարտավոր է իր բաժին համաչափորի մասնակցել պարտադիր նորմերի քաշների կատարման ուղղված ծախսերի և պատերի և մյուս վճարումների։ Քաղաքի բնակ շահագործման տեղամասերի ֆինանսական վիճակը փոքրինչ բարելավեց, երբ քաղաքում իրականացվում էին հրատապ ծրագրեր, վերանորոգվում էին բազմաբնակարան շենքերի տանիքներ, իսկ բնակիչները ծրագրին մասնակցում էին տեղամասերին վճարելով իրենց պատկերը, սակայն այդ ծրագրերն ընդհատվեցին և տեղամասերը կրկին հայտնվեցին ֆինանսական վատ դրության մեջ։ Թիվ 1 բնակ շահագործման տեղամասի պետ Էդուարդ Հովասափյանը նշում է, որ բնակիչների պարկը տեղամասի ներկայում կազմում է 54 միլիոն դրամ, յուրաքանչյուր ամիս տեղամասում նախատեսում են հավաքագրել մինչև 785,000 դրամ, սակայն հավաքագրում է 600,000 դրամից ոչ ավելի։ Ներկայում տեղամասն ունի 500,000 դրամ աշխատավարձի պարկ, ունեն ընդամենը 1 հավաքարար, որը սպասարկում է քաղաքի ներքևի հատվածը։ Տեղամասն ունի 100+ աշխատող և մասնագետների, իսկ առավելապես գազաեռակցողի կարիք։ Փետրվարի 1-ից մինչև 10 տեղամասը կանչեր ստացել է քաղաքի 41 բազմաբնակարան շենքից։ Տեղամասի բանվորներն աշխատել են նույնիսկ արտաժամյա, սակայն չեն վարձատրվել։ Ավելացնենք, որովհետև տվյալ պարագայը մեզ ֆինանսավորման պես հավաքագրումով հնարավոր չի այդ իմարտի պարը։ Այս պայմաններում տեղամասերը աշխատել չեն կարող, այս հարցում միակարծիք են բոլոր ներկաները։ Ելքը տեղամասի իրավական և կառուցվածքային փոփոխությունը կարծում են Ալավերդու քաղաքապետարանում, վարչական աշխատողների փոխարեն ավելացնել բանվորական կազմը, բնակ մակերեսի սակագնի փոխարեն գանձել ընդհանուր մակերեսի համար, և բացի օրենքով սահմանված սպասարկում ավելացնել նաև նոր ծառայություններ և սահմանել այդ ծառայությունների հստակ գնացուցակ։ Սա բնակ ֆոնդը քայքայումից փրկելու տարբերակներից մեկն է, որն առայժմ քննարկումների փուլում է, սակայն իրավական և կառուցվածքային փոփոխությունների արդյունքում առավել կարևոր առաջխաղացումը լինելու է բնակիչների հետ նոր հիմունքներով պայմանագրերի կնքումը։ Բնակ շահագործման տեղամասերն այսօր փակ բաժնետիրական ընկերություններ են, իսկ իրավական կարգավիճակի փոփոխության արդյունքում կդառնան ՀՀԱԿ և կգործեն քաղաքապետարանի ենթակայությամբ։ Քաղաքապետարանի ֆինանսական բաժնի պետ Սամվել Աբելյանը նշում է, որ լուրջ հաշվարկներ են կատարելու, սակայն արդեն իսկ պարզ է, որ իրավական կարգավիճակի փոփոխության արդյունքում տեղամասն արդեն իսկ կարող է տնտեսել մինչև 4 միլիոն դրամ։ Այս դեպքում վարձավճարները կգանձեն քաղաքապետարանի հարկման ստորաբաժանման աշխատակիցները, սակայն նշված բոլոր փոփոխությունները առայժմ քննարկման փուլում են։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Մարզի բազմաթիվ համայնքներում համայնքի ղեկավարները պատրաստվում են բնակչության նորականուն ներկայացնել նախորդ տարվա ընթացքում կատարված աշխատանքների մասին հաշվետվություն։ Սպիտակի տարածաշրջանի Լեռնանցք համայնքում էլ օրեր անց գյուղապետը հանդես կգա 2013 թվականի տարեկան հաշվետվությամբ։ Համայնքի տարեկան բյուջեն կազմել է 25 միլիոն դրամ։ Բյուջեի եկամտային մասն ապահովել է պետական դոտացիայի և սեփական եկամուտների հաշվին։ Տեղական տուրքերն ու վճարները գույքահարկը հավաքագրվում է շուրջ 100%։ Հողահարկի մասով թերակատարման հիմնական պատճառը բացակա հարկատուներն են։ Մի քանի տարի առաջ հարկատուների հետ աշխատանքն ավելի ծանր էր։ Չկար նաև վստահություն, որ գումարները ծախսվում են համայնքում և համայնքի կարիքների համար, ասում է գյուղապետարանի աշխատակազմի հաշվապահը։ Իրանցից այդ ժամանակ հարգեր էին ուզում, չէ՞, նրանք մտածում էին, թե ես իմ խիպտի վճարում Երանի, իսկ մի իրանք մեծ հաճույքով, երբ որ
ժամանակը գալիս է, որ իմացել են այս դուժ ու տուգանքների մասին, առավել եւս վճարումները նորմալ կատարում են։ Բնակչության մի մասը հարկեր վճարում է ոչ թե ստամիսների, այլ միանգամից արտագնա աշխատանքից վերադառնալուց հետո։ Համայնքում գործում է 3 առևտրի կենտրոն, որոնց օղու եւ ծխախոտի թույլտվության համար յուրաքանչյուր առևտրի կենտրոնից համայնքի բյուջեի երամսյակի կտրվածքով մուտքագրվում է 3500 դրամ։ Թույլտվության վարձաչափը որոշվել է համայնքի ավականու կողմից։ Բյուջեի ծախսային մասում բացի աշխատողների աշխատավարձի ֆոնդը գումար է նախատեսվում նաև սոցիալական օգնությունների համար։ Համայնքում ընդունված կար կա յուրաքանչյուր ծնված երեխային 10,000 դրամ, յուրաքանչյուր մահացածին մոտավորապես միջին հաշվով 25,000 դրամ, այդ թվում նաև շուրջ 1,200,000 դրամ տրվում է սոցօգնություն բացի այս նշածներից, որոնք տրվում են սոցիալապես անապահով ընտանիքներին, ազատամարտիկների ընտանիքներին, զոհվածների։ Իր ենթակայությամբ գյուղապետարանը չունի հիմնարկ, գյուղում չի գործում մանկապարտեզ։ Համայնքի բյուջեի միջոցների ուղիղ կեսը յուրաքանչյուր տարի ուղվում է շինարական ծրագրերի իրականացմանը։ Ինչ որ մի գլոբալ ներդրման է տրվում։ Նախորդ տարի 2013 բյուջետային տարում 5 միլիոն դրամի ասֆալտի վերանորոգման աշխատանքներ է կատարվել, որի մրցույթը շահել համապատասխան կազմակերպությունը եւ կատարել համապատասխան աշխատանք։ Դրա նախորդ տարին նորից նույն կարգի գումարի փողոցային լույսավորությունը անցկացվել։ Մենք ունենք ավտոբուս, որ եթե նկատեցիք, մեր համայնքը ոնց որ երկու համայնք բնակավայրից է բաղկացած, համայնքը գյուղապետան ունի ավտոբուս, որը յուրաքանչյուր օր առավոտյան այստեղից երեխաներին տեղափոխում է դպրոց, որի վրա կատարող ծախսերը նորից կատարում է գյուղապետանի կողմից, վարորդ եւ մնացած բոլոր ծախսերը։ Նախորդ տարի համայնքի բյուջեի միջոցներով դպրոցն ապահովել է ջերուցումով, դոնոր կազմակերպությունների միջոցով նախորդ տարի գյուղում փոքր դրամաշնորհային ծրագիր է իրականացվել, կառուցվել է ոռոգման համակարգ։ Գյուղապետի կարծիքով գյուղի հաջորդ գլխավոր խնդիրը համայնքային կենտրոնի կառուցումն է։ Այժմ աշխատակազմն աշխատում է փոքր սենյակում։ Գյուղի ունի մշակույթի կենտրոն, մարդկանց հավաքատեղի նիստերի դահլիճ։ Բյուջեի պահուստային ֆոնդի միջոցները հիմնականում ծախսվում են ջրագծերի վթարների վերացման ուղղությամբ։ Եղել է դեպք, երբ բարեկարգվել է նաև արոտավայր տանող ճանապարհը։ Այս տարի ամռանը բյուջեում կատարվել է փոփոխություն և լուսավորության համակարգի փոխարեն գյուղի ճանապարհներին իրականացվել են ասֆալտապատման աշխատանքներ։ Մերիկոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Նոր սերնդի դպրոց, հասարակական կազմակերպությունն ու դասարաններում կրթական ծրագիրը Counterpart International-ի և ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ հանդես են եկել հետաքրքիր ու նորարարական նախաձեռնությամբ, որը միտված էր նորարարական տեխնոլոգիաների կիրառման բարձրացնել դասարաններին միացած 734,500 աշակերտների և ծնողների շրջանում շրջակա միջավայրի ու դրան սպառնացող մերօրյա վտանգների վերաբերյալ իրազեկությունը։ Նոր սերնդի դպրոց հասարակական կազմակերպությունն ու դասարան կետեում կրթական ծրագրի ներկայացուցիչներն այցելել են Վանաձորի թիվ 20 հիմնական դպրոց լավագույն կանաչ նախագծի գլխավոր մրցանակը հանձնելու նպատակով։ Կանաչ աշխարհ խաղի նպատակն է գիտելիքների փոխանցման և իրազեկության բարձրացման միջոցով նոր սերնդի մոտ խթանել այնպիսի վարքագծային կանոններ, որոնք օգնեն էապես նվազեցնել մարդու կողմից բնությանը և էկոլոգիային հասցվող վնասները, բարձրացնելով մեր երկրագնդի էկոլոգիական անվտանգությունը։ Նախաձեռնության շրջանակներում անցկացվեցին մի շարք միջոցառումներ։ Ավելին, կանաչ աշխարհեջում անցկացվող մրցույթն աշակերտներին հնարավորություն ընդառաջ խաղի միջոցով ստացված տեսական գիտելիքները տեղափոխել գործնական հարթություն։ Մրցույթին մասնակցեցին 20-ից ավելի դպրոցներ։ Կազմված հատուկ հանձնաժողովը հաղթող ճանաչեց Վանաձորի թիվ 20 հիմնական դպրոցի աշակերտներից կազմված խմբի աշխատանքը, որի համար էլ դպրոցն արժանացավ գլխավոր մրցանակին՝ համակարգչի։ Մեծ ոգևորություն ապրեցին և ճիշտ ասած արդյունքի մասին չէին մտածում, պարզապես ընթացքի մեջ էին և խանդավառված, արդյունքը ինքնստինքյան ստացվեց, դպրոցը ասենք շահեց համակարգիչ և երեխաները մեծ բավականություն ստացան, որ լավ նախապատրաստվելով մասնակցելով մրցույթին արդյունքը ինքնստինքյան լինում է։ Հաղթող ճանաչվեց այն բանի շնորհիվ, քանի որ իրենց ներկայացրած ծրագիրը պատրաստված էր ամբողջովին իրենց կողմից, և այսպիսի մի խոսք կա, որ լուրջ բանը կատակով են ասում, այնտեղ վերջում բոլորս էլ տեսանք, դիտեցինք երեխաները երկի միջոցով շատ լուրջ խնդիրներ էին անդրադառնում և հուսով էին, որ այդ ամեն ինչը կլուծվի։
Մինչ մրցանակաբաշխության բունարարողությանն անցնելը կայացավ դպրոցի սաների կողմից շատ սիրված կանաչ աշխարհ ինտելեկտուալ խաղի օֆլայն տարբերակը։ Խաղի անցկացման համար ընտրվեցին Վանաձորի թիվ 20 դպրոցի տարբեր դասարանների 10 աշակերտներ։ Երրորդ փուլում ընթացած խաղի արդյունքում հաղթող ճանաչվեց 6-ի B դասարանի աշակերտուհի Զենֆիրա Մարկարյանը։ Ցանկանում ենք կրճատել տարբերությունը մարզերի եւ Երևանի միջև, քանի որ մարզերը նույնպես պետք է ընդգրկված լինեն բոլոր մշակութային, կրթական, ինտելեկտուալ ծրագրերին։ Խաղի բոլոր մասնակիցները պարգևատրվեցին խրախուսական մրցանակներով։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Արցախի սահմանների պաշտպանության համար զոհված հերոս զինվոր Արմեն Հովանեսյանի մահվանբոթը մի տեսակ յետին պլան մղեց առօրյա խնդիրներն ու միավորեց մեզ բոլորիս։ Երիտասարդ տղայի զինվորի մահը կարծես ստիպեց մտածել հայրենասիրության ու հայրենիքի մասին, ինչը դրանից օրեր առաջ ծիծաղելի կթվար հատկապես հազարերանգ սոցիալական կայքերի մոլերանտ ու պիղծաբարո անանուն ու վախկոտ հատակային ոգիներին, որոնց խնդիրը ամեն ինչ փչացնելն է, նսեմացնելը, ցեղ ու կեղտ քսելը։ Սակայն այդ օրերին անգամ նրանց հիմնական մասը ընդհատակ անցավ, ինչը վկայեց, որ դեռ մեռած չէ հայոց ոգին, որ այսքան երկփեղկված, այսքան բաժան-բաժան եղած կուսակցություններով, աղանդներով, ռուսամետ ու արևմտամետ գաղափարներով։ Մեր օրերում ոգևորում և միավորում է մի բան՝ դասերն է դեպի հայրենիքը, դեպի Հայաստան աշխարհը։ Մենք դեռ ընկալում ենք, որ հայրենասիրությունը ցավոք նաև ինքնազոհաբերում է։ Ինչ կերպ պահել այդ ոգին, ինչ կերպ փայփայել ու փոխանցել այն սերունդներին։ Ղարաբաղյան հերոսամարտի մասնակից Վանաձորի երկրապահ կամավորականների միության նախագահ Ռազմիկ Մադարյանն է մտորում այդ թեմայով։ Կար ժամանակ, որ դպրոցահասակ երեխաներն առավել հաճախ էին շփվում հայրենական պատերազմի վետերանների ու ազատամարտիկների հետ, հեռուստատեսությամբ ու այլ լրատվամիջոցներով էլ մշտապես մեծարում էին նրանց, ներկայացնում անցած փառապանցուղին։ Ղարաբաղյան հերոսամարտի մասնակից Ռազմիկ Մադարյանի խոսքով, այսօր ԶԼՄ-ներում հայրենասիրական դաստիարակության մասին պատմող նյութերի բաց կա։ Հեռուստատեսությունն այսօր ողողված է ոչ թե պատմական ֆիլմերով ու տեսանյութերով, այլև ցածրաճաշակ սերիալներով, որոնց դերասաններին երեխաները կուրքեր են դարձնում ու սկսում ընդօրինակել։ Ազատամարտիկի խոսքով այստեղ մեղքի մեծ բաժին ունեն հատկապես ծնողները, ովքեր կարծես թե չեն էլ ցանկանում զբաղվել իրենց երեխաների դաստիարակությամբ։ Պատմությունը միշտ էլ ապտակ է հասցրել այն մարդկանց, ովքեր իրենց հայրենիքի արժեքն ու տեսակը չեն գնահատել։ Մեծ հզոր ազգեր կան, որ այսօր հայրենիք չունեն, որպես պետություն, որպես ազգ թափառական են ամբողջ աշխարհով մեկ։ Մեր նախնիները, մեր ժողովուրդը դարձել է գաղթական ուժի զորով, պատերազմներ, կոտորածներ, բայց այսօր մեր ժողովուրդ չգիտես ինչի ամենաբարձր արժեքը այսօր դարձում է այսօրվա կենցաղային, կենսական խնդիրները։ Հայրենասիրությունն այն է, երբ սիրում ես քո հոգայրենին, մնում ես հայրենիքում, քո զավակի կողքին, այլ ոչ թե մեկնում արտագնա աշխատանքի։ Այն գործը, որ այստեղ կա շատերը չեն էլ ցանկանում կատարել, բայց արտերկրում զրկանքներ կրելով իրականացնում են։ Պետք չէ նաև առօրյա հոգսերն ու մտահոգությունները մատխաշ երեխայի վզին փաթաթել, որպեսզի նա էլ դպրոցն ավարտելուն պես չմտածի արտագնա աշխատանքի մեկնելու մասին, ասում է Ռազմիկ Մադարյանը։ Հայ մայրերը մի յուրահատուկ բնավորության գիծ ունեն։ Կարծես բոլորը ձենձենի տված ուզում են, որ իրենց զավակները ծառայեն իրենց հենց բնակավայրին մոտ, նախաճաշին, ճաշին, ընթրիքին, գանտուն հացուտեն, որ գիշերն էլ գային տուն քնեին, վատ չեր լինի։ Ինչ, մի երկու ժամ թողնա զորամաս մերևա գա, այդ հոգեբանությունն է։ Մեզանից շատ առաջ ու մեր սերնդակիցները, երբ որ գնում էին Ռուսաստանի անծայրածիր այդ հետքը, տեղն էլ չկար, քարտեզում նման քաղաք էլ չկար նշված, գնում էին այդ քաղաքներում, ծառայում երկու տարի կարող էին երկու անգամ նամակ չգրեին, էլ չեմ ասում, որ հեռախոսով խոսալը բացառվում էր։ Իսկ այսօր բջային հեռախոսը ջեբները, «Մամաջան, քնեցինք, մամաջան, վերկացանք, մի քիչ վազեցի, քրդնեցի, հրամանատար վրեժ չված, չեն թողում գնամ, փիշի կանեմ», այ սենց մանկապարտեզ են դարձրել։ Ու իրենց երեխեքին չեն ասում, տղա ջան, գնում ես, ծառայում ես, գալիս ես, վերջ։ Ինչպես բոլոր մարզկենտրոններում, այնպես էլ Վանաձորում այսօր գործում է երիտասարդ և պատանի երկրապահների խմբակ։ Ընդգրկված են 5 տարեկանից բարձր երեխաները,
Շաբաթը 1-2 անգամ հավաքվում են հանդիպում Արցախյան հերոսամարտի մասնակիցներին ու հայրենական պատերազմի վետերաններին ռազմահայրենասիրական դասեր քաղում։ Ամենակարևորը, որ կարողանում են փողոցից մի փոքր կտրել երեխաներին ու սերմանել հայրենասիրության ոգի։ Մենակ ռազմագիտության դասով չի որ պետք է հայրենասիրություն քարոզվի։ Այ մաթեմատիկա, քիմիա, առարկաներ դասավանդողներն էլ պետք է երեխաների մեջ անընդհատ շեշտը մտցնեն, որ այ եթե դու մաթեմատիկա լավ իմանաս կամ ֆիզիկա, քիմիա, դու կարող ես քո ազգին նպաստ բերես, դա ծառայեցնես քո ազգին հզորացնելու համար, գիտական ասպարեզը զարգացնելու համար, եւ բոլոր առարկաները կարևոր են այսօր։ Մենակ ռազմագիտությունը չէ, մենակ զենքով չես կարող երկիր պահես։ Վերջում Ղարաբաղյան հերոսամարտի մասնակիցն աշխարհին խաղաղություն, ընտանիքներին սեր եւ միություն է մաղթում, որդորում ծնողներին ուշադիր լինել իրենց երեխաների հայրենասիրական դաստիարակության գործում։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յուլչյան, Մարզպետարանի ժամ։ Հաղորդման վերջում մեկ տեղեկատվություն տարածքային կառավարման նախարարությունից։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանի մոտ անցնող շաբաթ կայացած խորհրդակցության ընթացքում քննարկվել են մարզային առողջապահական հաստատությունների իրավական կարգավիճակի փոփոխության հարցը։ Նշվեց, որ համայնքներում մի շարք հաստատություններ գործում են որպես փակ բազմետիրական ընկերություններ, սակայն հաշվի առնելով վերջիններիս գործունեության բնույթը, այդ հաստատությունների համար առավել նպատակահարմար է ոչ առևտրային կազմակերպությունների կարգավիճակը։ Խորհրդակցությանը քննարկվեցին նաև առողջապահական հաստատությունների 2014 թվականի ֆինանսավորման ու գործունեության արդյունավետ կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Նշվեց, որ այդ հարցերի շուրջ առողջապահության նախարարությունը մեկ անգամ արդեն քննարկում եղել է մարզային պատասխանատուների մասնակցությամբ, սակայն վերջնական մոտեցում չի ձևավորվել և լրացուցիչ քննարկման անհրաժեշտություն կա։ Որոշվել է մինչև առաջին երամսյակի ավարտը կառավարություն ներկայացնել առաջարկություններ համապատասխան պայմանագրային պարտավորությունների համար հիմք հանդիսացող ելակետային տվյալների ճշգրտման մասին։ Փոխվարչապետը հորդորեց, որպեսզի առողջապահության նախարարությունը մարզպետարանների հետ համատեղ սեղմ ժամկետներում ավարտի անհրաժեշտ պայմանագրերի կնքման գործընթացը ֆինանսավորում ապահովելու համար։ Մարզերում բարձրացված մյուս հարցը վերաբերվել է մարզերից Երևան լուսաստատությունների հիվանդների ուղեկցման գործընթացին։ Պայմանավորվածություն ձեռքբերվեց, որ առողջապահության նախարարությունում կուսումնասիրվեն 2013 թվականի մարզպետների կողմից ներկայացված միջնորդությունները հիվանդների թվականակի և հիվանդությունների ցանկի վերաբերյալ, և դրանց հիման վրա կմուսակվեն հստակ ընթացակարգեր։ Անհրաժեշտության դեպքում մարզերի համար կարող են կիրառվել որոշակի չափաքանակներ ըստ բնակչության թվի։ Սա մեր վերջին տեղեկատվություններից, ցտեսություն և ամենաբարի ձեզ։